սկսենք ձերբերումներից, խոսենք նաև հակառակից. 2,046,000 մարդ, եկելա կամալ քվյարկելա։ Ասեք, ինչի հրաժարական տվեց Լևոն Պետրոսյան։ Գիտեք, ես գիտեմ, ես չգիտեմ, մանրամասն։ Դուք հիմա ինչ որ արտահայտվեցիք իշխող կուսակցության, այո, այսպես ասած դեմ։ Երբ որ ես սկսում եմ փտրել Տեր, այն կողմից հակառակորդա դուրս գալու։ Իսկ ինչու չկարողացավ ՀՀՇ-ն այն ժամանակ այնպես անել, որ իշխանությունը լիներ թեկուզ բլոկի ձեռքերում։ Այստեղ կոնստրուկտիվ մոտեցման խնդիր կա ինձ թվում։ Մեզ համար այս ընտրությունները այնքանով են կարևոր, որ սա նախորդում է պարլամենտական ընտրությունները։ Ընդդիմադիր կուսակցությունները, եթե ինքնաբացարքայտն են եւ միանան Լուսավոր Հայաստան կուսակցությանը, այդ ով ասել, որ ինքնա ընդդիմադիրը եւ բոլորը պիտի գնան միանան իրան։ Ես տենց մարիչ չեմ անի, ասեմ, եկեք միացեք ինձ։ Տեսակետում Կարեն Արշակյանի հյուրն է հակխմբակցության քարտուղար պատգամավոր Արամ Մանուկյանը։ Տեսակետ այսօր մոլորակ լրատվականից անմիջապես հետո 21:40-ին Ֆորտունայի եթերում։